Բարև ձեզ, դեկոնստրուկցիա, գծիկ ռեկոնստրուկցիա զրույցների շարքն է, որտեղ մենք զբաղված ենք, ինչպես երևի արդեն գիտեք, եթե նայել եք քանդել հավաքելով, այսինքն դեկոնստրուկցիա քանդում ենք կամ կազմաքանդում ենք եւ ռեկոնստրուկցիա վերականգնում ենք։ Մենք վերցնում ենք մեր հանրության մեջ տարածված տարբեր պատկերացումները, ինքնին պարզ թվացող ճշմարտությունները եւ այլն, փորձում ենք տեսնել դրանց մեջ ինչ որ բան կա, թե չկա, եթե կա, փորձում ենք այսպես ասած հետ հավաքել, վերականգնել, եթե չկա, առաջարկում ենք ընդհանրապես դեն նետել, որպես փուչ եւ անիմաստ պատկերացում։ Եվ սա արդեն իհարկե այս արդեն չեմ հիշում, որերորդ մեր զրույցն է, շատ առաջ էլ չեն գնացել, տարվա սկզբից ենք սկսել, բայց մենք անցած անգամ սկսեցինք խոսակցություն, ընդհանրապես պայմանավորվեցինք, որ այս մի քանի ուրեմն զրույցը մոտակա կնվիրենք, որտեղ առաջին երկուսը նվիրել էինք այսպես համընդհանուր տարածում ունեցող պատկերացումներին, ինչպես օրինակ, չգիտեմ, պետություն դարերով չենք ունեցել կամ մենք թույլ ենք, անկարող ենք եւ այլն, փոքր ենք։ Այս մի այսպես ասած ենթաճյուղը պայմանավորվեցինք նվիրել պայմանական ասած, այսպես ասած առաջադիմական խավի մեջ տարածված sense պատկերացումների, էլի ճակերտավոր ճշմարտություններին մի քանի օրինակ բերեցինք, բայց սկսեցինք մեկից, ուրեմն մի պնդում, որը, չգիտեմ, չնայած մեր սակուն օրինակ ասում է դա այդքան էլ տարածված չի, ինքը չի լսել, բայց միգուցե շատերը լսել եք, երբ որ ասում են, այդ մահ կամ ազատություն կարգախոսը դա բերեց մեզ կործանման, չի կարելի նման կարգախոսներով առաջ շարժվել, դրանք չգիտեմ, ժողովրդի կյանքի համար կործանարար են։ Եվ մենք անցյալ անգամ սկսեցինք դա քննել, վերլուծել, քանդել եւ տեսանք, որ այդ պնդման մեջ մեծաշով ոչ մի բան չկա, որովհետեւ բացի հայերից մենք տեսանք, որ բազմաթիվ այլ ժողովուրդներ, սկսած Ամերիկայի Միացյալ Նահանգներից մինչև Թուրքիա եւ արանք գրեթե ամբողջ Եվրոպան եւ հետո էլի դեպի Արևելք, այդ կարգախոսի ներքո պայքարել է գրեթե ամբողջ 19-րդ դար, հետո 20-րդ դարի սկիզբ պայքարել է հանուն ներքին ազատության, հանուն արտաքին ուրեմն ազատության, հանուն անկախության եւ բոլոր դեպքերում, բոլոր մեր քննված դեպքերում այդ կարգախոսով պայքարը, այսինքն ոչ միայն այդ կարգախոսով, բայց նաև այդ կարգախոսը այդ պայքարների մեջ եղել է, բոլորը հասել են հաջողության, բոլորը հասել են իրենց նպատակի, ոչ մեկ չի կործանվել, ոչ ոքին ոչ մի բան չի եղել, բայց չգիտես ինչի ըստ հայ իմաստունների մենակ հայ ժողովրդին է, հայ ժողովուրդն է, որ տենց մեծ վնասներ է կրել այդ կարգախոսից եւ եկանք այն եզրակացության, որ դա աբսուրդ է, դա այդպես չի կարող լինել։ Օրինաչափությունը բոլորի վրա պետք է տարածվի, չի կարող միայն հայ ժողովրդի վրա տարածվել։ Եվ մենք տեսանք, որ իսկական եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եւ Ֆրանսիա, եւ Իտալիա, եւ ուրեմն չգիտեմ Հունաստան, եւ Բուլղարիա, եւ Մակեդոնիա, եւ Թուրքիա Քեմալի ժամանակ, եւ չգիտեմ ընդհանուր մինչեւ Ինդոնեզիա, բոլորի մոտ է դա եղել։ Եվ հայ ժողովուրդը ստացվում է միակ բացառությունը եւ մենք որոշեցինք, որ դա այս խոսակցությունը լրիվ փուչ է, բայց ամեն դեպքում մի երկու հարց մնաց, մի հարցը այն էր, թե իսկ եթե այդպես է, ինչու այդուհանդերձ էլի երբ որ օրինակները վերցնում ենք, այդքան ժողովուրդներ ազատագրական պայքար մղեցին, հատկապես Օսմանյան կայսրության դեմ, ազատագրվեցին, իսկ հայկական պայքարը իրոք որպես բացառություն ձախողմամբ ավարտվեց, բարդ հարց է, մենք ասացինք, որ ավելի ուշ դրան կանրադառնանք, այսօր դրան չեն կանրադառնա, ուղղակի sense նշում կանենք, որ հետագայում մի քիչ երբ որ մեր զրույցների թեմաները գուցե ավելի բարդացնենք, հիմա այս փորձում եմ բարձ բաներից սկսենք, կփորձենք նաև անդրադառնալ այդ թեմային, որտեղ հաստատ դա տենց ինչ-որ մի կարգախոսով, մի մոգական ինչ-որ բանով չի բացատրվում, բազմաշերտ թեմա է, բայց նաև այնպես չի, որ այնքան բարդ է, որ անհնար է իրան sense ասած բաժանել առանձին տարի եւ մյուս հարցը, որին այսօր կանրադառնանք, մինչեւ անցնենք առաջ հաջորդ մեր թեմաներին, այս շարքի հետևելն է, լավ, իսկ այդ այսպես ինչ որ ես կոչում եմ հայոց իմաստուններ, ինչու են իրանք, եթե ակնհայտ է, որտեղ այդ մարդիկ էլ այդքան հիմար չեն հիմնականում, գոնե ասենք իրենց sense ասած աչքի ընկնող դեմքերը, այն կրկնողներին մի կողմ թողնենք, ինչու են իրանք, այդ ինչ մոտիվացիայով են իրենք այդ օրինակ պնդումը
տարածում, որ հա այդ մահա կամ ազատությունը շատ վատ բան էր։ Ընդ որում ես չեմ ասում լավ բան էր, ես դեռպես գնահատականն չեմ տալիս եւ ասել եմ, որ ճիշտ ասած իմ ճաշակով կարգախոս չի, բայց որ ասենք ինքը տես կործանարար դեր ունի, որն է իրական մոտիվացիան, որովհետեւ իրոք այդքան դժվար չի ստուգել, տեսնել, հասկանալ, որ ասենք այդ ինչ եղավ, որ մենակ հայ ժողովրդին դա տես կործանեց, բա մյուս ժողովուրդն բարդ չի դա ստուգելը, միգուցե կա ավելի մոտիվացիա, քան ուղղակի ստուգելու, ասենց ասած կարողության կամ ձգտման ծուլությունը, որտեղ էլ եմ ասում, չի կարող պատել, որ բոլորը այտենց ովքեր դա տարածում են, այդքան ծույլ լինեն կամ անմիտ լինեն։ Իհարկե իրենք ինչ են բերում փաստարկները, այդ բանի տարածողները, որ դե այտենց չի կարելի շեշտը դնել մահվան վրա, մենք մահվան կողմից չենք, մենք կյանքի կողմից ենք, ճիշտը կյանքն է, ապրելն է, հետո դա տարածում են իդեպ, եթե հիշում եք վերջերս այս երբ էր մի տարի առաջ էր, 2 տարի առաջ էր օրհներքի վրա մեր, որ այդ տողերը կա, ամենայն տեղ մահը նույնն է, մարդ մի անգամ պիտի մեռնի, բայց Երանի, որ իր ազգի ազատության կզոհվի, հա, Նալբանդյանի այդ տողմերը, դե դրան անընդհատ գնում գալիս կպնում են այս մի 2 տարի առաջ էլ, եթե հիշում եք, էլի տենց գնացին եկան, ինչ որ sense իմաստակություն արեցին, որ բամբա գիտեք, չի կարելի մահով ավարտվել, ինչ-որ տեղերով փոխեցին, դե հանել ռիսկ չեն անում, իհարկե հաճույքով կհանեին բարձա, բայց ռիսկ չեն անում, տենց ինչ-որ տեղերով փոխեցին, որպեսզի դա դրական նոտայով ավարտվի, չի կարելի մահը միշտ գովերքել, այ մենք միշտ մահն են գովերքում, դրա համար մեր մոտ այդպես է ստացվում, դե կտեսնենք դրա համար, թե հակառակի համար, ու տենց ինչ-որ կախարդական էլի մոգական գործողություն արեցին, այդ տողը կարծեմ տեղափոխեցին առաջ, այդ տունը ամբողջ, իսկ Այսինքն Նալբանդյանի բանաստեղծությունը որոշեցին խմբագրել, իսկ այն մյուս տողը, որը պոզիտիվ էր վերջանում, այսպես ասած, թող միշտ ծնցա Հայաստան, կարծեմ, բերեցին շատ լուրջ գործողություն է, էլի, սա շատ լավ չի մնալ, բայց ինքը այդ մարդիկ չեն օրինել, դա իրանք սովորել են, այսպես ասած, մեծերից, հա, եւ դա համարում է շատ լուրջ իմաստություն այդ հայոց իմաստունների մեջ, որ բացարձակ ասենք մանկապարտեզի գործողություն է, էլի, ասենք հավատալ, որ տենց մոգական ինչ-որ բաները կարող են ազդել։ Իսկական մոգական բաներ երևի ավելի շուտ կազդեն, քան դրանք։ Հիմա իրանք այդպես են հիմնավորում, որ մահը բան չի կարելի, կարծես թե այդ բոլոր մարդիկ եւ ժողովուրդները, ազգերը, գործիչները, որոնք մենք թվարկեցինք, իրանք դες մահն էին սիրում։ Ասենք չգիտեմ, Թոմաս Ջեֆերսոնը կամ Ջորջ Վաշինգտոնը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ընդհանրապես հիմնադիր հայրերը մահվան համար ուշքները գնում էր, երբ որ իրանք այդ կարգախոսը ամերիկյան հեղափոխության ժամանակ առաջ էին քաշում, երևի Գարիբալդի, ասենք, ուշքը կամ Մաձինի ուշքներ մահվան համար գնում, երբ որ իտալական ազատագրական պայքարը իրանք այդ կարգախոսով էին տանում, չգիտեմ, հույների ուշքներ մահվան գնում, համար գնում, Մուսթաֆա Քեմալը երազում էր ուղակի մահվան մասին, շատ էր սիրում մահը, դրա համար այդ կարգախոսով այսօրվա նոր Թուրքիան կառուցած, որի առաջ իրանք հիմա գնում են ու շատ sense, չգիտեմ, չեմ ուզում կոպիտ բառ արտահայտեմ, ինչ են անում այդ մարդու ստեղծված Թուրքիայի առաջ, որ այդ կարգախոսով է ստեղծել եւ այդ էլ այդ օրինակներ բերեցինք, որ այս վերջերս էլ սերիալ էին նկարարել հենց այդ անունով, մահ կամ ազատություն, որտեղ Քեմալի դա ամենավան կարգախոսներից էր եւ այդ ազատագրական պայքարի մասին թուրքերը 2000-ական թվականներին։ Հիմա թիվը չեմ հիշում, անցել անգամ ասի, սերիալ են նկարել։ Ու այս մեր կյանքասերները, կենսասերները, մահվանի զզվողները գնում են այն մարդու պետության առաջ sense բան են անում, հասկացեք ինչ են անում, որը մահն է սիրում, մահասեր են, այսինքն իրանք չեն հասկանում, էլ այդքան իմաստուն չեն այդ թուրքերը։ Դրա համար այդպես մեծ լավ պետություն ստեղծել, իսկ մենք դրա համար այս վիճակում ենք։ Բոլորը ում որ թվարկեցինք, իրանք բոլորը երևի մահն էին սիրում, միայն հայոց իմաստուններն են, որ կյանք են սիրում։ Իհարկե դա աբսուրդ է, այդպես չի։ Ճիշտ է, որ ասենք անցնելով առաջ իրական մոտիվացիան այս մարդկանց։ Իհարկե հասկացողների, ել եմ ասում, ոչ կրկնողների մասին է իրական ենթատեքստը, գիտակցված, կիսագիտակցված, չգիտակցված, այդ մահը չի, շեշտը ազատության վրա է, իրենք իրականում ենթատեքստով, ենթաշերտով, ել եմ ասում գիտակցված, թե չգիտակցված, կամ կիսագիտակցված, կամ իրականում քարոզում են
հայ ժողովրդի ազատության դեմ, հայ ժողովրդի անկախության դեմ։ Եվ ես հենց այնպես չեմ ասում։ Այդ խոսույթը իրենք այսօրվա հայ իմաստուններով, այսօրվա մի քիչ լայն իմաստով իրական փոխառել են ավելի հնի հայ, այսպես ասենք, այն ժամանակվա 20-րդ դարի սկզբի կամ մի քիչ ավելի շուտ այսպես կոչված այն ժամանակվա պահպանողական գործիչներից, ասենք, չգիտեմ, Օրմանյանից, Պոլսո պատրիարք եւ այլն, որոնք քննադատում էին էլի այդ բանով, որ չի կարելի ասել մահկամ ազատություն, ինչու՞, դե որտեղ իրենք դեմ էին ազատագրական պայքարին, իրենք դեմ էին, որ հայ ազգը քաղաքական ազգ դառնա, իրենք դեմ էին, որ հայ ազգը ընդհանրապես անկախանա եւ ասում էին հայ ազգը պետք է լինի Օսմանյան կայսրության հնազանդ կամ չգիտեմ հավատարիմ ուրեմն հպատակ կամ ռուսական կայսրության նայած որը որտեղ էր գործում, սա էր իրենց քարոզածը եւ բնականաբար իրենք նաեւ այս կարգախոսը վերցնում էին որպես քննադատության առարկա, բայց շեշտը ազատությունն էր, այդ մահը չէր իրականում եւ այս գաղափարախոսությունը սրա նույնն է եւ էլի պատահական չի այդ օրինակը որ բերեցի որ հիմա այդ կենսասերները Չակերտավոր թեկուզ առանց հասկանալու բնական իրենք չգիտեն Օրմանյանից է գալիս թե որտեղից է գալիս նորից հայտնվել են նույն Օսմանյան կայսրության ուրեմն հավատարմության մեջ մինչև այդ ռուսական կայսրության հավատարմության մեջ շատ լավ տեղավորվում են եթե պետք լինի ու նորից ժամանակը գայելի կտեղավորվեն որտեղ նորից այդ փիլիսոփայությունն են իրականում թեկուզ առանց հասկանալու իրենք դավանում հիմա որպեսզի սա բան անենք մի քիչ տենց օդի մեջ անջում եկեք փորձենք մի քիչ էլ խորանանք մի քիչ էլ հիմնավորենք տեսեք երբ որ մարդիկ բնական այս կարգախոսը ստեղծում էին եւ բացի ստեղծելուց նաեւ այդքան տեսանք գործիչ մարդ շարժում այս կարգախոսը օգտագործելը բնականաբար իրանք ինչի են դա արել հա բարձր շեշտելու համար ազատության արժեքը որովհետեւ ընդհանրապես այդ դարաշրջանը որի մասին խոսացինք եւ որ այդ կարգախոսը այդքան պոպուլար դա ազատության դարաշրջան է թե ներքին ազատության համար պայքարի թե արտաքին եւ բնականաբար եթե մարդը ուզում է ծայրահեղ ձևով որպես բացարձակ արժեք շեշտի ինչ որ մի արժեք ինքը դնում է դա հակադրության մեջ եւ ասում է որ ես պատրաստ եմ այս արժեքին ասնել կյանքից գնով դա շատ բնական մարդկային բան է ասենք կենցաղային եթե օրինակով վերցնենք որևէ մեկս կարծում եմ եթե խոսք լինի օրինակ իր ընտանիքի մասին իր երեխաների մասին իր երեխաների չէ իր երեխեքի մասին ասենք եթե լինի պատկերացնենք ինչ որ ծայրահեղ իրավիճակ իհարկե ցանկացած մեկս կասենք մեր երեխեքին այնքան ենք սիրում որ պատրաստ ենք նրանց պաշտպանել կյանքի գնով եւ ցանկացած բան որը մենք իսկականից գնահատում ենք բարձր մենք ասում ենք կյանքի գնով ասում ենք մեր կյանքից է թանկ է դա շատ բնական մարդկային է դա չի նշանակում որ մենք մահ ենք սիրում ցկտում ենք մահվանը եւ նման ասենք տափակ ինչ որ իմաստակություններ բնականաբար չի նշանակում բոլորը սիրում են կյանքը եւ հաստատ սիրում ենք ավելին քան այդ այսպես կոչված կենսասերները բայց երբ որ մենք ուզում ենք շեշտենք մենք այդպես ենք անում եւ կարծում եմ ես չեմ կարող երաշխավորել որ նաեւ դա ասենք հենց այնպես օդի մեջ խոսքեր չեն որովհետեւ իսկականից մարդու համար բնական է օրինակ սեփական սերունդը ծայրահեղ իրավիճակում եթե պետք լինի բնականաբար ոչ մեկ չի ուզում որ նման բան լինի կյանքի գնով պաշտպանել ինչ կա դրա մեջ անբնական կամ ինչ որ մենք սիրում ենք ինչը որ մենք սիրում ենք ինչը որ մերն ենք համարում սեփական ենք համարում ինչի որ իսկականից արժեք է մարդը պատրաստ է կյանքի գնով պաշտպանել գոնե այդպես է իրեն թվում իրական իրավիճակում ինչպես է լինում դա այլ հարց է բայց ձգտումը մարդկային բնական դա է եւ ելեմ ասում դա բացարձակ չի նշանակում ինչ որ մահ սիրել կամ չգիտեմ ինչ որ մի այդպիսի բան նույնը բնականաբար վերաբերվում է ազգերի ազատությանը ասենք եւ անկախությանը եւ ներքին ազատության համար պայքարի մեր հասարակությունն էլ իդեպ իր ազատությունից մեր ասենք իմ սերնդի աչքի առաջ 88 թվականից սկսած եւ հետո տարբեր ազատության համար եւ ներքին եւ արտաքին պայքարներ եմ աղել եւ զոհեր է տվել կներեք ես ոչ միայն պատերազմ օրինակ մարտի 1-ին 10 հոգի մարդ է զոհվել հիմա կարելի է այսօրվա արդեն հետադարձ իհարկե վիճակ է ասել որ որքանով դա իրոք հանուն ազատության պայքարեր եւ այլն բայց մարդիկ որոնք դրանք մասնակցում էին այդ թվում ես շարքային որպես մասնակից այդպես ենք ընկալել եւ այդ մղումով են գնացել եւ այդ մղումով են նաեւ մարդիկ այդտեղ զոհվել շատ վատ է որ զոհվել են
բայց այդ ժողովուրդը հաստատել է, որովհետև այդ տրամադրությունը, որ կար օրինակ այդ ժամանակ Միասնիկյանի հատկապես արձանի մոտ, ես էլ այդտեղ ներկա եմ եղել, այդ բոլոր կրակոցները, արյունը, ուրեմն ասֆալտի վրա այդ բարիկադները, այդ վառվող մեքենաները, այդ ամեն ինչը տեսել ենք, այդ է եղել մենք դրանով ապացուցել ենք, որ այո, մեր համար այս ազատության, ինչը որ մենք այն ժամանակ պատկերացրել ենք կարող է շատ սխալ, եւ իհարկե հագին մասով սխալ կարելի է հիմա արդեն ասել հետադարձ, բայց այդպես ենք պատկերացել եւ մեր ամեն ինչն էլ այդտեղ դրել ենք։ Ու ասենք մարդիկ էլ կոնկրետ կյանքն են դրել, եմ ասում շատ վատ է եղել, բայց այդպես է հաստատվում եւ ել եմ ասում, սա մենակ պատերազմներին չի վերաբերում, մենակ արտաքին բաներին չի վերաբերում, բայց իհարկե ժողովուրդների անկախությանը սա վերաբերվում է, ուզենք թե չուզենք, այդպես է։ Ես օրինակ մի հատ ուրիշ բան եմ հիշում, որ ինձ շատ զարմացրել է ժամանակին, մի հատ հակառակ օրինակ, կհիշեք, մի քանի տարի առաջ ասելով երբ մի 10 տարի առաջ արդեն չեմ հիշում երբեր, կհիշեք գուցե դուք, հիշում եք Կատալոնիայի հետ Իսպանիայի մասը, հա, Կատալոնիան գիտեք, անկախություն հանրաքվե եղավ։ Եվ այդ հանրաքվեում ոնց որ թե տենց կատալոնացիների մեծ մասը ասացին, հա, ու այդ Կատալոնիայի կառավարությունը շուտ անկախություն հռչակեց։ Ու ես տենց զարմանալով հետևում եմ, էլի որ բա հետո ինչ կլինի, ու հետո ինչ եղավ, հետո կան Իսպանիայի ոստիկանները ցրեցին այդ Կատալոնիայի անկախությունը, ու տենց ավարտվեց այդ թեման։ Ու ես ապշել եմ նայում, էլա, այդ մարդիկ այսօրվա ոնց որ ավելի մտածողության մարդիկ, հենց նույն եվրոպական, որոնք այդ բոլոր պայքարների միջով այդ սերունդները անցել են, որ հասել են նաև ազատությունների տարբեր, այսինքն իրենք ո՞նց են պատկերացնում, որ դու անկախություն ես հռչակում, դա կատակ բան չի, խոսք չի, սիրուն բառ չի, ոնց որ մեր մոտ էլ հիմա ամեն քայլափոխին ինքնիշխանություն, անկախություն, բայց մենք թույլ ենք չեն կարող պայքարել, դա չի լինում։ Դու չես կարող, եթե դու անկախություն ես հռչակում, դա ավտոմատ նշանակում է, որ դու պատրաստ ես ամեն ինչի հանուն այդ անկախության, այլապես այդ անկախությունը չի լինելու։ Իհարկե, եթե դու նախապես պայմանավորվել ես, երաշխիք ունես, որ ումից որ անկախանում ես, քեզ այդ անկախությունը տալու է ձևական պրոցեդուրայի է վերածվում, բայց դա ռեալ անկախություն ես հռչակում, պարտադիր չի մեռնես, պարտադիր չի պատերազմ լինի, բայց դու պետք է պատրաստ լինես, որտեղ դու հենց այդ ակտով հաստատում ես քո մինչև վերջ գնալու այդ թվում կյանքի գնով կամքը, ուրիշ ձևի չի լինում։ Չի լինում ուրիշ ձև, որ մարդիկ անկախություն հռչակեն, տենց ինքը գա։ Բայց պարզվեց, ասենք, ես տեսա, որ մարդիկ ինչ պատերազմ, ինչ, չգիտեմ, ինչ որ բան, ասենք, ուղղակի ոստիկանի մահակի ցրվեցին տներով։ Բայց եթե դու ոստիկանի մահակից ցրվելուց դու հաստատ անկախությանը պատրաստ չես էլ հասկանում անկախությունը, ինչա դա ուղղակի տենց խաղ ես խաղացել։ Որտեվ նույնիսկ ոստիկանի մահակից դու պատրաստ չես ասենք դիմանալ հանուն քո հռչակած անկախության, ուրեմն դա փուչիկ էր ի սկզբանե, ասենք անիմաստ թեմա է։ Մի արա այդպես բաներ, մի հռչակի անկախություն, եթե դու պատրաստ չես այդ հետևանքների բոլոր պայքար, որ կարող է չլինել, լավ կլինի, որ չլինի, բախտդ կարող է բերի չլինի, բայց հաստատ դա ենթադրում է, որ կարող է լինի։ Նույնը ոնց որ ասենք մեզ հետ եղավ, հիմա լավ է օրինակը շատ չչարաշենք, բայց ամեն դեպքում երբ որ մենք հռչակում էինք, որ Արցախը հայ ժողովրդի համար արժեք է, որ չգիտեմ ազատագրական պայքար է, անկախության խնդիր է եւ այլն, դու դրանով աշխարհին, այսինքն աշխարհը բառը ես օգտագործեցի, չեմ սիրում որ օգտագործել, բայց արտաքին աշխարհին, ասենց ասեմ, հռչակում ես, հայտարարում ես, որ դու պատրաստ ես մինչև վերջ դրա համար պայքարել, ուրիշ բան դա չի նշանակում։ Եվ մարդիկ նայում են պատրաստ ես թե չէ։ Եթե դու ասենք ասում ես դե լավ, ասենք չգիտեմ, մի երկու ամիս կռվեցի, հետո դե տենց եկան, էլ չկարողացա կռվել, ասենք չգիտեմ, վերցեցին Շուշին, ես էլ հանձնվեցի, մարդիկ ասում լավ, սա ուրեմն լուրջ չէ։ Կներեք, այդպես է, դաժան է, բայց այդպես է։ Արտաքին հայացքի համար այդպես է, արտաքին հայացքը այդպես է անցնում, որտեվ դա կատակ բաներ չեն, ընդհանրապես այդ բառերը, դրա համար նաև պետք է շատ զգուշ լինել եւ չչարաշել, ամեն քայլափոխի չեն գոռում անկախություն, ինքնիշխանություն, ազատագրական պայքար, դրանք վտանգավոր բառեր են։ Դրանք ավտոմատ
լրել այն չգրված կանոնի համաձայն նշանակում է, որ դու պատրաստ ես պայքարես մինչև վերջ եւ բոլոր միջոցներով, բոլոր գներով։ Հասկանում եք, հիմա լավ, ավելի բան չեմ, օրինակներ շատ կարող եմ բերել, որ շատ չծանրացնեմ այս խոսակցությունը, ամեն դեպքում, հա, նաև բոլոր, իհարկե, ինչը որ այսօր կան աշխարհում ազատություններ, թեկուզ այսօրվա այսօր արդեն խաղաղ Եվրոպայի մասին չեն կարող խոսել, ուրիշը արդեն, բայց այն որ մի 20 տարի առաջ գոնե այդպես էր ընկալվում, բոլոր այդ ժողովուրդները հասել են ազատության ներքին, այդ թվում բարեկեցության եւ այլն պայքարելով, այդ թվում կյանքի գնով հիմա այդպես է։ Ես չեմ քարոզում, հասկացեք, ես իրոք չեմ քարոզում։ Ես իրոք շատ սիրում եմ կյանքը, իմ կյանքը, ուրիշների կյանքը ընդհանրապես շատ լավ բան է, Աստված տա ոչ ոք չզոհվի, ընդհանրապես չեմ ուզում, որ այդպես լինի, բայց ես ստիպված, ուզած ասում եմ այն ինչը որ պատմության օրինաչափություններն են, որոնք մենք չենք ընտրում, մենք չենք որոշում, դրանք այդպես են։ Մարդկային հասարակության եւ ոչ միայն մարդկային երևի դեռ ընդհանուր մինչեւ կենսաբանական, էլի, որտեղ կենթանի բնության մեջ էլ է մեծ հաշվով այդպես։ Վերադառնալով նորից մեր իմաստուններին, որտեղ էս ամեն ինչի, էս ողջ խոսակցության իմաստը դա է, հենց այդ ազատության եւ անկախության արժեքն են, որ իրականում այս պնդմամբ իրենք նսեմացնում են, անունը դնելով, որ իբր հանուն կյանքի, իբր պետք չի մահ եւ այլն, իրականում իրենք ըստ էության փորում են անկախության գաղափարի տակ եւ քանդում են այդ անկախության գաղափարը, որովհետեւ դու պետք է ընտրես իսկականից կամ եթե պատրաստ չես հանուն ազատության քո անհատական, չգիտեմ, ընկերային, ազգային ամեն ինչի, ուրեմն ամենայն հավանականությամբ դու չես լինի ազատ, նույնիսկ եթե պարտադիր չի որ պահանջվի քեզանից այդ զոհաբերությունը, տարբեր զրկանքների լավ, ասենց այդ մահը ծայրահեղն է, բայց տարբեր զրկանքների, սկսած այդ իմ ասած ոստիկանի մահակից, մինչև չգիտեմ նյութական զրկանքներ, մինչև ազատազրկում եւ այլն, ուրեմն դու իրական չես ուզում։ Տենց ձեռի հետ էլի։ Եվ եթե բանն է հանրայնորեն է դա հռչակվում որպես սխալ վատ գաղափար, դա նշանակում է այն ինչը որ իրականում սրա տակ թաքնված է ոչ թե անկախություն, այլ գոյատևում։ Ասում են ավելի լավ է այդ նաև դրա շարունակությունն էլ կա, ավելի լավ է ազգը գոյատևի, քան հանուն ազատության, չգիտեմ, ինչ որ զրկանքներ կրի, զոհաբերի եւ այլն, եւ էլի առաջին հայացքից սատվում է շատ sense գայտակղիչ էլի, իսկ իրոք ավելի լավ չի, բա ազգը ապրի, ազգը գոյատևի, չէ, իհարկե ավելի լավ է, որ ազգը ապրի գոյատևի, բայց պատմական փորձը մի քիչ այլ բան է հուշում, ինչպես միշտ պատմական փորձը շատ ավելի հակասական է, քան այդ տափակ ճշմարտությունները եւ այսպես մի քիչ բան հեգելյան լեզվով ասենք դիալեկտիկ է, հա, այսինքն դիալեկտիկ տվյալ դեպքում հակասություններով պայմանավորված, հակասություններից հյուսված, մեկը մյուսին անցնող, ասենց ասած հակասություններից, որովհետեւ պատմական փորձը ցույց է տալիս, որ հենց այն ազգերը, որոնք գոյատևումն են դնում որպես նպատակ, իրենք հենց այդ նպատակին չեն հասնում, չեն գոյատևում, աստիճանաբար մաշվում են, վերանում են, զուլվում են, փոքրանում են, կորցնում են, կարող ենք վերցնել, այլ ոչ թե անկախությունը, հա, այս երկու բանը, հա, գոյատևում թե անկախություն, դու անկախությունը պահանջում է զրկանքներ եւ հաճախ ծայրահեղ զրկանքներ, բայց խոստանում է ուրեմն այդ կարգավիճակը, իսկ գոյատևումը չհակառակ, ասում է դե հարմարվենք, գոյատևենք, յոլա տանենք, տենց ավելի լավ է։ Ասենք մենք կարող ենք վերցնել օրինակ, չգիտեմ, ասորիները։ Դրանց տարերով հազարամյակներով գոյատևել, հիմա շատ անուխտար վիճակում են, մերձավոր արևելքում էլ ըստ էության կարելի ասել էլ չկան, շատ քիչ են մնացել այս վերջի հատկապես պատերազմների հեղափոխությունների արդյունքում, ով էլ կա տենց ի վերջո ձուլման եզրին են։ Նույնը եւ էլի օրինակներ շատ կարող ենք բերել այդ գոյատևման փիլիսոփայությունը ինքը բերում է հենց նա որ գոյությունն է աստիճանաբար մաշվում եւ ավակառակը մենք հենց անցել անգամ օրինակներից տեսանք որ այն ազգերը որոնք ընտրում են
պայքարի ճանապարհը, անկախության ճանապարհը, հենց իրենք էլ գոյատևում են, ոչ միայն ուղղակի գոյատևում են եւ գոյություն, այլ տարածվում են, ծավալվում են, ուժեղանում են, ամրապնդում են իրենց գոյությունը, այսինքն իրականում, որպեսզի դու գոյատևես, գոյություն ունենաս, դու ոչ թե գոյատևման փիլիսոփայությունը պետք է ընտրես, այլ անկախության եւ որը պայքարի նշանակում, անկախությունը նշանակում է պայքար, չի նույն ուրիշ անկախություն է աշխարհում, այդ հեքիաթը մոռանաք, ասենք նույն Թուրքիան ընտրեց Քեմալը պայքարի ճանապարհը, չասեց եկեք գոյատևենք, հարմարվենք, ժամանակ շահենք, ձգենք, տեսնենք, հետո ինչ անում են խորամանկ դիվանագետ թուրքերը, չէ՞, մեր օրինակ դիվանագետ, չէ, պայքարի ճանապարհ ընտրեց։ Այսօր Թուրքիա կա, որը հզոր պետություն է, հզոր բանակ ունի, բնակչություն ունի եւ այսօր մեզ հետ համեմատել չի, բայց իրենք այդպես չէին, իրենք չունեին այդ ամեն ինչը։ Օսմանյան կայսրության փլուզումից հետո իրենք չունեին այդ ամեն ինչը, նորից են ստեղծել, դա ինչի որ դեն ժառանգել են պապերից, չէ։ Մնացած բոլոր ազգերը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ ասում են, այսօր աշխարհի թիվ 1 տերությունը, բան երաշխավորում է մեր գոյությունը։ Այդ թիվ 1 տերությունը ո՞ց գլխից իջավ իրենց վրա։ Անգլիայի գաղութային 13 նահանգ էին այսօրվա Ամերիկայի Միացյալ Նահանգները, դա արևելյան ափն էր։ Այն մնացած Ամերիկան մոռացեք այդ ահռելի տարածքները, դրանք հետո են միացել։ Այդ 13 նահանգն էր։ Իրենց հեշտ չէր դուրս գալ, ապստամբել այդ վճիռը կայացնել բրիտանական կայսրության դեմ։ Կատակ ինչ որ բանի դեմ չէ, որը չէր փլուզվում, որը ուժեղ էր, որը հզոր էր։ Եվ իրենք այդ պատերազմը սկսեցին։ Հա, հետո իրանք գտան դաշնակիցներ, միշտ ասում են դաշնակիցներ կային, որտեղից հայտնվեցին, կռվեցին այն մարդիկ ու դաշնակից հայտնվեց, որ չկռվեն դաշնակիցը որտեղից էր լինելու։ Հեշտ որոշում չէր դա։ Իրենք դա արեցին, իրենք ընտրեցին պայքարի ճանապարհը, չասեցին եկեք գոյատևենք էլի մի ձև յոլատանենք, հարմարվենք դե այնտեղ բաները, հարկերն էին բարձրացրել այդ առիթը։ Այսօր դրա համար են աշխարհի թիվ 1 տերություն եւ մեր այսպես ասած գոյությունը այս հին հայ ազգի ըստ այս վերջին մոդայի երաշխավորում են 99 տարով։ Մենք չենք իրենց գոյությունը երաշխավորում, իրենք են մերը երաշխավորում, չնայած մենք կեսասեր ենք եւ ընտրում են գոյատևումը եւ հարմարումը, իսկ իրենք ուրիշ ճանապարհ են ընտրել։ Եվ նույնը բոլոր օրինակները, որ վերցնենք, այն ազգերը, որոնք ընտրում են պայքարի ճանապարհը, ոչ միայն գոյատևում են, այլև ծլում ծաղկում են, այսպես ասած, որոնք ասում են եկեք գոյատևենք, հարմարվենք, աստիճանաբար էտել են կորցնում։ Հայ ազգը այսօր այնքանով, որքանով գոյություն ունի, մենք սա ռուս-թուրքական վանդակում շատ մանրամասն նայել ենք, տեսել ենք։ Ինչքանի որ ունի, այսքանի որքան որ ունի, այս փոքր տարածքը, այս ամեն ինչը, ցանկացած գրեթե մենք մանրամասն նայել ենք, էլ եմ ասում հիմա չկրկնեմ, տարածքային առումով նույնիսկ գրեթե ամբողջը պայքարի շնորհիվ է, պայքարի արդյունք է, ոչ թե հարմարման, ոչ թե գոյատևման։ Այս ձրի չի տրվել նույնիսկ այս 29000 քառակուսի կիլոմետրի ճնշող մեծամասնությունը ձրի չի տրվել եւ եթե այդ չլիներ պայքար, այդքանն էլ չէր լինի։ Եվ ակառակը, ինչքանի որ չունենք, իսկ մենք շատ չունենք, գիտեք, ինչքանի որ կորցրել ենք եւ տարածքներ, եւ բնակչություն, եւ քանակ, ինչքանի որ մեր գոյությունը վտանգված է, կարող եք ստուգել տեսնել, բոլոր դեպքերում դա արդյունք է գոյատևման, յոլա գնալու, հարմարվելու, կյանքը ընտրենք ոչ թե մահը, փիլիսոփայության ընտրության։ Ես էլ եմ ասում, մահը չենք ընտրում կյանքի փոխարեն, հանկարծ չխեղաթուրը խոսքերս, այս ամբողջականի մեջ։ Ոչ թե գոյատևման փիլիսոփայության, այլ անկախության, հետեւաբար պայքարի, հետեւաբար այդ կամքը հաստատելու նաեւ վճռական կարգախոսներով։ Այդքան ինչքանի մենք մեր գոյությունը իսկ այսօր կարող ենք վտանգված համարել, ես չեմ սիրում նման պնդումներ, բայց այսօր իրոք վտանգված է։ Բոլոր դեպքերում դա կտեսնեք արդյունք է պայքարից հրաժարվելու, մինչև վերջ չպայքարելու, չգիտեմ, այդ սողալու, դե մի քիչ ժամանակ շահենք, յոլատանենք, եսի ինչ անենք, այդ իմ շատ եմ դա կրկնում, այդ արևելյան բազարի փիլիսոփայությունը։ Որտեղ դա արևելյան բազարի փիլիսոփայությունը մեկ-մեկ հակնում է տեն սիրուն եվրոպական շորեր, բայց տակից արևելյան բազարի հոտ է գալիս, վատ հոտ է գալիս։ Ես չեմ սիրում արևելյան բազար, թող ոչ ոք չնեղանա, գուցե մարդիկ կան սիրում են։ Ես չեմ սիրում։ Եվ արևելյան բազարի հոտած փիլիսոփայությունները, որոնք հակնում են մեկ-մեկ տես փետուրներ եվրոպական, առավել եւս չեմ սիրում։ Այդքանը։ Էսա,
ամբողջ պատմությունը այսօրվա, մենք խոսանք, շարունակենք, կարծում եմ կփորձենք մյուս անգամ, իհարկե ես միշտ տենց մի քիչ բան եմ անում, 100%-անոց չեմ սիրում խոստանում, բայց եթե ամեն ինչ լավ լինի, ամեն ինչ ճիշտ լինի, մի հատ կփորձենք հաջորդ թեմային գալ եւ տեսնել այդ, որ ասում էին, այ այդ ոչ մի թիզ հողը, այդ ոչ մի թիզականությունը, այ դա մեր տունը կործանեցել է, մի հատ տեսնենք դա ինչ է, կարող դա էլ դեն շպրտելու բան։ Կարող է, խոսանք կտեսնենք։ Այսքանը այսօր, շնորհակալություն։